breeze or the towering steep, as it fitfully blows, half conceals, half discloses. Now it catches the gleam of morning's first beam. In full glory reflected, now shines on the stream. 'Tis the star-spangled banner, oh, long may it wave, o'er the land
Կրկին բարև ձեզ հարգելի ժողովուրդ։ Այսօր մենք բոլորս հավաքվել ենք այստեղ մեծանուն մարդու շնորհակալություն ասել Վուդրո Վիլսոնին, որը Ամերիկայի Միացյալ Նահանգների 27-րդ նախագահն է։ Բացի նայած, որ նա շատ կրթված, բանիմաց, պատրաստված օրենսդիր դաշտում, նա իհարկե ներկայացել է դեմոկրատական կուսակցություն այս երկրում։ Ինչու ենք մենք այսօր նրան ուզում շնորհակալություն ասել։ Դուք տեսնում եք այս մեծ քարտեզը, որը գծվել է ի շնորհիվ Վուդրո Վիլսոնի։ Եվ այստեղ հայերեն տառերով գրված է, որ սա գծված է Թուրքիա եւ Հայաստանի միջև սահմանը։ Դա կատարվել է նոյեմբերի 22-ին։ Այո, մենք այսօր ամսի 21-ին ենք նշում ձեր հարմարության համար։ Բայց հարցը դա չի։ Հարցը նա է, որ այդ տարիներին արդեն Հայաստանը բզկտված էր եւ պարտված Թուրքիան Ռուսաստանից ստանալով բավականին մեծ օժանդակություն, գումարային տեսքով, զենքի տեսքով եւ զորքի տեսքով, նրանք խափանում են սա։ Ինչու՞, որովհետեւ նոյեմբերի 22-ի ստորագրությունից հետո ամիջապես ամսի 26-ին 11-րդ ռուսական բանակը ներխուժում է Հայաստան, Ղարս։ Եվ այս իրավարար վճիռը ռուսական թուրքական տանդեմով նրանք ուզում են չեղարկած լինեն եւ ինչի եւ անում են, ինչին հետևում է Լենին Քեմալ այդ չարաբաստիկ պայմանագիրը, որը մինչև այսօր մնում է ուժի մեջ եւ անգամ արևմուտքի ջանքերը, որոնք ուղղված են սրան, չեն ստապեցնում այս տանդեմին, որոնք կոծկելու համար իրենց նախկին հանցագործությունները նոր հանցագործություններ են կատարում հաստատակամ լինելու համար այդ խայտարակ Ղարսի պայմանագրին։ Վուդրո Վիլսոնի իրավարար վճռով ամենաշատը երևի զբաղվել է մեր հայության մեջ Modus Vivendi տնօրեն Արա Պապյանը։ 2000 ինչքան եթե ես չեմ սխալվում, ուղղակի 2006 թվականից մեր հարգելի Արա Պապյանը զբաղվում է այս իրավարար վճռով եւ ունի բոլոր իրավական փաստաթղթերը, ինչը բավականին մեծ ժամանակ է պահանջվել նրան այդ ձեռք բերելու։ Բացի ժամանակից նյութական եւ ես ուզում եմ ձեզ ցուցադրել այդ իրավարար վճիռը։ Այս է կնիքով մեծ Ամերիկայի մեծ կնիքով հաստատված այս վճիռն է։ Եվ ես ուզում եմ այս վճիռը ցուցադրել ձեզ այն առումով, որ հիշեցնեմ ձեզ Խրիմյան հայրիկի երազանքը, երկաթե շերեփի մասին։ Այս է մեր երկաթե շերեփը, որը մեզ կարող է տանել ազատ, անկախ, ինքնիշխան Հայաստան կառուցելու։ Ինչը նկատի ուներ Վուդրո Վիլսոնը, երբ որ այս սահմանները գծում էր, երբ որ ես ասում եմ նա շատ բարձր իրավագիտական կրթություն ուներ, նա մտածել էր այսպես, որ մեր ազգին, ճիշտ ասա, ամբողջ Հայաստանը չի ներառել 64,000 կիլոմետրի մեջ, որովհետև այդ ժամանակ նա գիտակցել է, որ Հայաստանի բնակչությունը կոտորածից հետո այդքան բնակչություն չունի, որ այդ ամբողջ Հայաստանը, որ գծագրեր, նրանք կարողանային պահեն, բայց այնպես է գծագրվել, որ հայ ժողովուրդը կենսական մակարդակի ապրելակերպ ունենա, այսինքն ունենա ելք դեպի ծով։ Մինչև հիմա մեր ազգը կքած է ապրում, որովհետև մենք չունենք ճանապարհ դեպի ծով։ Մենք 100 տարուց ավել շրջափակված ենք։ Այդպես չի, որ 30 վերջի տարին ենք շրջափակված։ Մենք շրջափակված ենք վերջի 100 տարին։ 70 տարին եղել ենք շրջափակված գերության մեջ Ռուսաստանի կողմից, այս 30 տարին Թուրքիա Ռուսաստանի կողմից, կես-կեսով, կիսագաղութ ենք Ռուսաստանի կողմից։ Եվ նորից եմ ասում, այս իրավարար վճիռն է։ Մենք պետք է երախտապարտ լինենք ոչ միայն սրա համար։ Վուդրո Վիլսոնը այդ տարիներին փրկել է 132,000 որ երեխաներ։
Ես կարծում եմ այստեղ նրանցից որևէ մեկի ծորը, թորը կամ զավակը կարող է լինել։ Սա բավականին մեծ քանակ է։ Սա 13 հոգի չէ, 132,000 եւ հատկացվել է $20 միլիոն այն ժամանակվա գումարով, որ ես կարծում եմ այսօր մոտավորապես $2 միլիարդ համաչափ է։ Այդ գումարներով ԱՄՆ-ն պահել է այդ որբանոցները, հասցրել է սննդամթերք, ուսուցում է հասցրել նրանց, բայց անգամ այս գումարից էլ սովետական բոլշևիկները փախցրել են, կերել են այդ գումարներից, գողացել են մեր որբերից։ Եվ մինչև այսօր Ռուսաստանը շարունակում է իր դավադիր ծրագրերը։ Այս 100 տարվա մեջ, եթե չխոսանք վերջի 70 տարին, գոնե այս 30 տարին մի մարդ, որը խոսում էր, որ ինքը գրագետ է, դա Լևոն Տեր-Պետրոսյանն էր, որը աշխատում էր Մատենադարանում։ Եվ հնարավոր չէ, որ նա չիմանար այս իրավարար վճռի մասին։ Եվ ուղղակի միայն պատկերացրեք, եթե այդ ժամանակ 30 տարի առաջ այս հարցը բարձրացված լիներ Սևրի պայմանագրի հետ միասին, այսօր մենք ուր արդեն հասած կլինեինք։ Հենց այնպես չի, որ մեղադրում ենք 4 վարչախմբերին, որ նրանք հանցագործ են։ Ես կարող եմ ենթադրել, որ Քոչարյանը անգրագետ էր, չգիտեր դրա մասին։ Սերժիկ Սարգսյանը 2011 թվականին Ծաղկաձորում դպրոցականներին հավաքվելով, երբ որ խոսքը գնաց մեր պահանջատիրության մասին, նա ասաց, ես այդ հարցը թողում եմ սերունդներին։ Կներեք, բայց նա դուրս եկավ ծռան վերգով։ Մենք խոսում այս վիժվածքի մասին, որը այսօր էլ անտեսելով 3.5 տարվա ընթացքում չնայած բոլոր հորդորներին Բևերի, Արապապյանի, այն հորդորներին, որ հարկավոր է բարձրացնել Սևրի պայմանագիրը եւ Վուդրո Վիլսոնի, նա քարլրություն պահպանեց եւ այսօր էլ այս վիժվածքը հայազգին տանում է ռուսական քարտեզներով թուրքական յաթաղանի տակ։ Ինչը մենք չպետք է թույլ տանք։ Բացի Արապապյանից այս հարցով զբաղվում է, եթե գիտեք, տեղյակ եք շատերը, 2011 թվականից գոյություն ունի Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն, որը Ֆրանսիայում քվեարկությամբ ստեղծվեց այդ վտարանդի կառավարությունը, եւ նրանք իրաց լիակատար աջակցություն են ցուցաբերում Վուդրո Վիլսոնի իրավարար վճռին եւ ազգային ժողովրդավարական Բևերին։ Եվ այսօր մենք այնպիսի օրհասական պահի առաջ ենք գտնվում, Սյունիքում արդեն ստեղծվել են ինքնապաշտպանական խմբեր, ստեղծվել է խորհուրդ։ Հարցը մեկ ուրիշ է, թե ոնց պետք է նրանք զինվեն, որտեղ գիտենք այս վիժվածքը զինաթափել է ժողովրդին։ Այս վերջի գերիները, որ գերի են ընկել այս պատերազմում, վկայում են, որ նրանց մոտ անգամ փամփուշտ չի եղել։ Այս ամեն ինչը բացահայտվելու է։ Ժողովուրդ ջան, մեզանից հարկավոր է համախմբում, կրկին շնորհակալություն հայտնենք մեծագույն հայի պաշտպան Վուդրո Վիլսոնին, Ամերիկայի 20-րդ նախագահին եւ ոչ միայն նրան, ընդհանրապես Ամերիկայի, որտեղ մինչ այսօր էլ ԱՄՆ-ն կանգնած է հայ ժողովրդի կողքը։ Thank you USA. Thank you USA. Thank you USA. Խոսքը տամ Մարգարիտա Խալղացյանին։ Բարև ձեզ իմ սիրելի հայրենակիցներ, իմ տաղանդավոր, ինչպես ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, ես շատ եմ սիրում իմ ժողովրդին եւ ահա որ ցավ եմ ապրում, որ այսօր մենք այսպիսի օրհասական պահի առաջ ենք կանգնած։ Ժողովուրդ ջան, Նախիջևանում կուտակված են զորքեր, Սիրիայից Հայաստանի օդային տարածքով, Սիրիայից բերել են վարձկաններ, այո, տեղափոխել են Նախիջևանի կողմը, զորքը պատրաստ է, Բելարուսիայից նորից էլի, Ադրբեջան, լիքը զինամթերք է գնում,
օգտագործելով Հայաստանի տարածքը, օդային տարածքը, եւ մեր վարչապետը ոչինչ չի անում, որպեսզի թույլ չտա այդ տարածքը օգտագործեն նման նպատակների համար։ Բացի դրանից, Քաշաթաղում գիտեք Լաչինն է, Քարբաջարը գիտեք Քելբաջարն է, կուտակված են զորքեր, եւ ինչու է Նիկոլ Փաշինյանը ասում, որ Ռուսաստանի Պաշտպանության նախարարության կողմից տրված քարտեզներին ինքը ուզում է այսպես ասած օկեյ անել։ Ինչի համար է ուզում։ Դրանք նույնիսկ իրավաբանորեն, միջազգայնորեն չճանաչված քարտեզներ են։ Դրանք նույն պետության մեջ, այսինքն սովետական պետության մեջ գծված սահմաններ են երկու երկրների։ Այդ սահմաններով ոչ մի սահմանազատում չի կարող լինել։ Եվ եթե դրան հավանություն տա Նիկոլ Փաշինյանը կամ ստորագրի, մենք խաչ ենք քաշելու մեր բոլոր ազգային նպատակներին, մեր բոլոր հետագա անելիքների վրա, եւ ցեղասպանության ճանաչման եւ պահանջատիրության։ Ուստի ժողովուրդ ջան, մենք բոլորս պետք է միասնական լինենք, թողնենք բոլոր կուսակցական պատկանելիությունը։ Այսօր հայ ժողովրդի լինել չլինելու հարցն է դրված, մեր պետության լինել չլինելու հարցն է դրված։ Պետք է թողնենք, ինչու եմ ես հետևում ազգային ժողովրդավարական բևեռին, որովհետև նա ստիպված է դարձել կուսակցություն։ Բևեռը եղել է շարժում, յուրաքանչյուր հայրենատեր եւ հայրենասեր հայ պարտավոր է հետևել բևեռին։ Այսօր նախկիններն էլ ներկաներն էլ արդեն հասկացել եք, որ ձեռքի տված նույն գծով են առաջ գնում։ Սրա վերջը հայ ժողովրդի կործանումն է։ Եվ պատահական չի, որ այդ զորքը կուտակված է այդտեղ։ Գիտեք ինչի է կուտակված, որ եթե հանկարծ Փաշինյանը չստորագրի, նույն բլիցկրիգ, ինչ որ փորձում էին անել Արցախում, նույնը անելու են Սյունիքում, նույնը անելու են բոլոր սահմանամերձ շրջաններում։ Ուստի այսօր ոչ միայն զորքը պետք է ոտքի կանգնի, բանակը պետք է ոտքի կանգնի եւ զինվի, այլև յուրաքանչյուր հայ, ով ապրում է սահմանամերձ շրջաններում, պետք է ոտքի կանգնեն։ Զենքը, զինամթերքը լինելու է, պետք է պահանջեն պետությունից, որովհետև դա մեր ազգի գոյատևման խնդիրն է։ Այսօր մենք եթե ուշքի չելնենք, մենք կորցնելու ենք Հայաստանը, ժողովուրդ։ Մենք կորցնում ենք Հայաստանը եւ պետք է սա հասկանանք։ Եթե չենք հասկանում, մենք սերունդների առաջ դավաճան ենք լինելու, մեզ չեն ներելու մեր հետագա սերունդները։ Եվ այսօր ինչու ենք մենք այստեղ հավաքվել, որ հայտնենք մեր շնորհակալությունը Միացյալ Նահանգներին, Ուիդրո Վիլսոնի իրավարար վճիռը, Սևրի պայմանագիրը, այս ամեն ինչը արվել է, որպեսզի Հայաստանը կարողանա որպես երկիր գոյատևել։ Սրանք այն մինիմալ սահմաններն են, ոչ իրական։ Իրական սահմանները 250,000 քառակուսի կիլոմետր է եղել Հայաստանի։ Սրանք այն իրական սահմաններն են, որ այս սահմանագծվելով հնարավոր կլինի Հայաստան պետության գոյությունը։ Մենք այսօր մեր երախտագիտությունն ենք հայտնում Ուիդրո Վիլսոնին, նաև Ջո Բայդենին, որ հայանպաստ քաղաքականություն են վարում։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ ձեզ մանրամասնորեն ներկայացնել Ուդրո Վիլսոնի իրավարար վճիռը, թե այդ վճիռը ինչպես է կայացել, ինչպես են այդ եզրակացության հանգել, եւ ձեզ համար ամեն ինչ պարզ կլինի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների 28-րդ նախագահ Ուդրո Վիլսոնի 1920 թվականի նոյեմբերի 22-ին կայացրած իրավարար վճիռն այն փաստաթուղթն է, որով վերջնականապես եւ մեկ ընդմիշտ դե յուրե որոշվել է Հայաստանի
եւ Թուրքիայի միջև սահմանը։ Իրավարար վճռի նախընթացը Սան Ռեմոյի խորհրդաժողովը 18-ից 26 ապրիլի 1920 թվականին շարունակելով Լոնդոնի առաջին խորհրդաժողովի, որ կայացել էր 12 փետրվարի մինչև 10 ապրիլի 1920 թվին աշխատանքները, ամփոփեց դրանք եւ փորձեց ավարտին հասցնել Թուրքիային առնչվող հարցերը։ Այն իշարս այլ հարցերի ապրիլի 24-ից 26-ին քննության առավ Հայաստանին վերաբերող հարցերը եւ ապրիլի 26-ին պաշտոնապես դիմեց Միացյալ Նահանգներին երկու իրարից անկախ հարցով։ Առաջինը, որպեսզի Միացյալ Նահանգներն ազգերի լիգայի անունից ազգերի լիգայի կանոնադրության 22 հոդվածի հիման վրա ստանձնի Հայաստանի մանդատը։ Երկրորդ, որպեսզի Միացյալ Նահանգների նախագահը իրավարարությամբ վճռի Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը։ Հայցից 3 շաբաթ հետո 1920 թվականի մայիսի 17-ին նախագահ Վիլսոնը տվել է իր դրական պատասխանը եւ ստանձնել իրավարարի պարտականություններն ու լիազորությունը։ Հուլիսի կեսերը Վիլսոնի հանձնարարությամբ ստեղծվել են իրավարար վճիռը նախապատրաստող աշխատանքային խումբ The Committee upon the Arbitration of the Boundary between Turkey and Armenia Պրոֆեսոր Վիլյամ Վեստերմանի գլխավորությամբ պետքարտուղարության եւ պաշտպանության մեկական ներկայացուցիչի ընդգրկմամբ սեպտեմբերի 28-ին աշխատանքային խումբը պաշտոնապես ԱՄՆ-ի պետքարտուղարությանն է ներկայացրել ամբողջական զեկույցը Full report of the Committee upon the Arbitration of the Boundary between Turkey and Armenia Մանրազնին քննության ենթարկվելուց հետո այն նոյեմբերի 12-ին փոխանցվել է նախագահի աշխատակազմ Նոյեմբերի 22-ին զեկույցը ստորագրվել է նախագահ Վիլսոնի, ենթաստորագրվել պետքարտուղար Բեյնբրիջ Քոլբի կողմից եւ կնքվել Միացյալ Նահանգների մեծ կնիքով The Great Seal of the United States Ըստ այդմ համաձայն միջազգային իրավունքի Հահագայի կոնվենցիայի 1899 թվականի խմբագրման եւ համար 54 եւ 1907 թվականի խմբագրման համար 81 հոդվածների ստորագրման օրից իրավարար վճիռը մտել է ուժի մեջ եւ ուժի մեջ է առ այսօր ու ենթակա չէ բեկանման Վճիռը դեկտեմբերի 6-ին պաշտոնապես փոխանցվել է Փարիզ Դաշնակից ուժերի գերագույն խորհրդին Սույն վճռի պաշտոնական եւ ամբողջական անվանումն է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի որոշումը Թուրքիայի եւ Հայաստանի միջև սահմանի Հայաստանի դեպի ծով ելքի եւ հայկական սահմանին հարակից թուրքական տարածքի ապառազմականացման վերաբերյալ Decision of the President of the United States of America respecting the frontier between Turkey and Armenia, access to the sea, and the demilitarization of the Turkish territory adjacent to the Armenian frontier. Washington, 22 նոյեմբերի 1920 թվական Իրավարար վճռի կառուցվածքը եւ բովանդակությունը Իրավարար վճիռը բաղկացած է երկու մասից վճռից 89 էջ 10 գլուխ եւ 10 հավելվածից 152 էջ Բուն վճիռն արդի նամակով 28 էջ է որը հանդիսանում է վճռի համար 7-րդ գլուխը Վճիռը կից ունի զանազան բնույթի եւ չափսի 23 քարտեզներ Ըստ իրավարար վճռի
Հայաստանի Հանրապետության տիտղոսն ու իրավունքները ճանաչվում էին նախկին Օսմանյան կայսրության, Վանի, Բիթլիսի, Էրզրումի և Տրապիզոնի նահանգների զգալի մասի վրա, ընդհանուր առմամբ 103,599 քառակուսի կիլոմետր։ Դա կրկնակի քիչ էր այն տարածքից, որի վրա Մուդրոսի զինադադարի համար 24 հոդվածով ճանաչվել էր հայկական տիտղոսը։ Նման էական կրճատումը պայմանավորված էր այն հանգամանքով, որ արդեն այդ ժամանակ ի հայտ էին եկել հայերի հսկայական մարդկային կորուստները հայոց ցեղասպանության հետևանքով։ Իրավարար վճիռները միջազգային իրավունքում։ Ցանկացած իրավարար վճիռ վերջնական է և պարտադիր կատարման համար։ Այն չունի ժամանակային սահմանափակում։ Միջազգային իրավունքը, մասնավորապես Հաագայի 1899 թվականի և 1907 թվականի միջազգայնագրերը, կոնվենցիաները, որով ամփոփվել և ամրագրվել է իրավարար վճիռների կարգավիճակը, ընդհանրապես չի նախատեսում վճռի չեղարկում։ Ըստ միջազգային իրավունքի, կողմերը համաձայնվելով իրավարար որոշմանը, ներկայացնել իրենց վեճը, այդ իսկ քայլով մեկ ընդմիշտ ընդունում են, որ իրենց կողմից կատարման համար պարտադիր կլինի իրավարարի ցանկացած վճիռ։ Վիլսոնի իրավարար վճռի ներկա կարգավիճակը։ ԱՄՆ գործադիր իշխանության դիրքորոշումը Վիլսոնի իրավարար վճռի նկատմամբ։ ԱՄՆ-ի բարձրագույն գործադիր իշխանությունը պետքարտուղար Բեյնբրիջ Քոլբի ստորագրությամբ ճանաչել և Միացյալ Նահանգներ պետության մեծ կնիքով հաստատել է իրավարար arbitrator Վուդրո Վիլսոնի վճիռը հայ-թուրքական սահմանի վերաբերյալ, թեև դրա կարիքը բնավ չկար։ Այդուհանդերձ այդ քայլով իրավարար վճիռը դարձրել ԱՄՆ-ի ներքին օրենսդրության մաս, the law of the land, հետևաբար Միացյալ Նահանգներ պետության անսակարգ պարտավորություն։ ԱՄՆ օրենսդիր իշխանության դիրքորոշումը Վիլսոնի իրավարար վճռի նկատմամբ։ Իրավարար վճիռները ենթակա չեն որևէ օրենսդրական հավանության կամ վավերացման։ Նրանք ղեկավարվում են միջազգային հանրային իրավունքով։ Հետևաբար ԱՄՆ Սենատը, որին ըստ ԱՄՆ սահմանադրության վերապահված է արտաքին քաղաքականության հարցերին անդրադառնալու իրավունքը, երբևէ ուղղակիորեն քննության չի առել հայ-թուրքական սահմանը որոշող իրավարար վճիռը։ Այդուհանդերձ այլ հարցերի քննարկման ժամանակ ԱՄՆ Սենատը միանշանակորեն առնվազն մեկ անգամ արտահայտել է իր վերաբերմունքը նշյալ վճռի նկատմամբ։ Դա եղել է այն ժամանակ, երբ 1927 թվականի հունվարի 18-ին ԱՄՆ Սենատը մերժել է 1923 թվականի օգոստոսի 6-ի թուրք-ամերիկյան պայմանագրին հավանություն տալը։ Հետևաբար Թուրքիայի Հանրապետության ճանաչումը և դա արել է 3 պատճառով։ Պատճառներից մեկն այն էր, որ Թուրքիան ձախողել է Վիլսոնի վճռի իրականացումը Հայաստանի հանդեպ, failed to provide for the fulfillment of the Wilson Award of Armenia. Ըստ այդմ 1927 թվականի Սենատի քվեարկությունը միանշանակորեն վկայում է, որ Վիլսոնի իրավարար վճիռը 1927 թվականին վավերական և իրավական ուժ ունեցող վճիռ էր։ Դրանից հետո իրավական տեսանկյունից ոչինչ չի փոխվել։ Հետևաբար այն շարունակում է ուժի մեջ մնալ առ այսօր։ Մեր
հետագա քայլերը։ Առաջին փուլում պետք է մեկտեղել, դասակարգել, ծանոթագրել եւ հրատարակել բոլոր այն փաստաթղթերը, որոնք կարող են հիմնավորել եւ ամրապնդել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման պահանջները։ Երկրորդ փուլում պետք է մի խումբ հայ եւ օտարերկրյա միջազգային իրավունքի մասնագետների տրամադրել առաջին փուլի նյութերը եւ հայցել դրանց իրավական գնահատականը legal assessment։ Երրորդ փուլում Հայաստանը պիտի հայց ներկայացնի ՄԱԿ-ի գլխավոր համաժողովին կամ ՄԱԿ-ի որևէ կառույցի, որպեսզի վերջիններս միջազգային դատարանի International Court of Justice կանոնադրության 65-րդ հոդվածի համաձայն Վիլսոնի իրավարար վճռի մասին պարզաբանական խորհրդատվական կարծիքի advisory opinion համար թիմի միջազգային դատարան։ Չորրորդ փուլում Հայաստանը միջնորդի, օրինակ ԱՄՆ-ի միջոցով կարող է դիմել Թուրքիային, որպեսզի միասնաբար դիմեն ՄԱԿ-ի միջազգային դատարան, միջազգային դատարանի կանոնադրության 36-րդ հոդվածի 2 կետի A եւ B ենթակետերի հիման վրա հստակեցնելու համար Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի ներկա կարգավիճակը։ Գործնական եւ գործուն քայլեր կարող է ձեռնարկել Միացյալ Նահանգների հայ համայնքը, մասնավորապես ըստ ԱՄՆ-ի սահմանադրության առաջին հոդվածի 8-րդ մասի 10-րդ կետի։ ԱՄՆ-ի կոնգրեսը իրավասու է որոշել միջազգային իրավունքի խախտումները եւ պատժել խախտողներին։ The Congress shall have power to define and punish offenses against the law of nations. Առավել ևս սա վերաբերվում է այն դեպքերին, երբ միջազգային իրավունքի հիման վրա մենք իրավունք ունենք դիմելու եւ պաշտպանելու մեր իրավունքները։ Ժողովուրդ ջան, հայ ժողովուրդը իր ձեռքին ունի շատ կարևոր իրավական փաստաթուղթ։ Սովետական միության ժամանակ այդ վերջին 70 տարում փորձել են մեր ժողովրդի գիտակցության մեջ մտցնել, որ դա անցած էտապ է, դա էլ չի լինելու, չի աշխատելու, այդպես չի։ Նա այդ վճիռը մինչև այսօր իրավական իր իրավունքներն ունի եւ ամեն րոպե, եթե հայ ժողովուրդը միասնաբար երկրի իշխանությանը կանգնեն ազգային ուժեր, ովքեր հիմք տնեն մեր ազգային պետությանը, այդ ժամանակ էլ մենք կկարողանանք դիմել եւ տեր կանգնել մեր իրավունքներին։ Now I will read a brief summary of the historical background of the President Woodrow Wilson's arbitral award on Turkish-Armenian boundary. No other single issue has aroused as much passion and controversy and occupied the attention of the present Armenian public and political life as Armenia's relationship with Turkey. The claims of Armenians for moral satisfaction, financial indemnification, and territorial readjustment remain the longest and potentially one of the most dangerous unresolved problems of international relations and world community of the modern times. Territorial disputes continue to represent a significant threat to the international peace and security. It is particularly true of those conflicts that remain unresolved for a long time, allowing the rational basis of settlements to be layered by painful emotions. For example, Ararat is not a mere mountain for Armenians. It is not a number of millions of tons of stone, soil, and snow. It is the core of the Armenian national and biblical Christian identity.
Thus, the Turkish captivity of Ararat and the world's ignorance of this fact have grown into a very considerable psychological factor which is impossible to ignore. On January 19, 1920, the Supreme Council of the Principal Allied and Associated Powers of Paris, Prime Ministers of Great Britain, France, and Italy, agreed to recognize the government of Armenia's state as a de facto government. The United States recognized the de facto government of the Republic of Armenia on April 23, 1920, on the condition that territorial frontiers should be left for later determination. On April 26, 1920, the Supreme Council, including this time the Japanese ambassador to Paris, meeting in San Remo, requested that the United States assume mandate over Armenia and for the President of the United States to make an arbitral decision to fix the boundaries of Armenia with Turkey. On May 17, 1920, the Secretary of State informed the American ambassador in France that the President had agreed to act as an arbitrator. In mid-July, the State Department began to assemble a team of experts for this assignment. The guidelines adopted by the committee were to draw the southern and western boundaries of Armenia on the basis of combination of ethnic, religious, economic, geographic, and military forces. The full report of the committee upon the arbitration of the boundary between Turkey and Armenia was submitted to the Department of State on September 28, 1920, 5 months after the Allied Supreme Council's invitation to President Wilson. The report defined the area submitted for arbitration to guarantee unimpeded access to the sea, the immediate financial outlook of Armenia, and the existing political situation in the Near East. 40,000 square miles of the territory that was being allocated to Armenia by this arbitration was less than half of the territory which in Ottoman as well as non-Ottoman sources and maps throughout the centuries had largely been identified as Ermenistan, Armenia. The drastic cutback of the territory for Armenia was due to far-reaching reduction of native Armenian population because of the Turkish policy and annihilation of the Armenians. On November 12, 1920, the committee's report was delivered to the White House and was signed by the President Woodrow Wilson on November 22, 1920. After the signing of the arbitral award, the presence and all acts taken by Turkish Republic in the Wilsonian Armenia are in fact illegal and invalid. Consequently, in spite of the long-standing occupation, Turkey does not possess any legal title to the territory, and its de facto sovereignty is not more than an administrative control by force of arms. Belligerent occupation does not yield lawful rule over a territory. A single act of control is not enough to establish a transfer of titles as Turkey might hope. The arbitral award of the President of the United States was never revoked and cannot be done. There's not a single legal instrument that conceded Wilsonian Armenia to Turkey. Furthermore, the boundary between Armenia and Turkey, as determined by the President of the United States, was reinforced by the Republic of Turkey in virtue Article 16 of the Treaty of Lausanne. By the Treaty of Lausanne, which is considered birth certificate of Republic of Turkey, Turkey recognized the Turkish title only over the territories situated inside the frontiers laid down by the Treaty of Lausanne. No frontier was laid between Armenia and Turkey. Thus, Wilsonian Armenia definitely and evidently was not included in the Republic of Turkey. By renouncing all rights and title over territories
situated outside the frontiers, laid down by the Treaty of Lausanne, the Republic of Turkey renounced its title whatsoever over Wilsonian Armenia, and by the virtue of international treaty, reconfirmed the legal effects of the arbitral award of the President of the United States. The emergence of the Armenian state, the Republic of Armenia, and its presence on the world political stage as the successor of the First Armenian Republic adds a critical dimension to this matter. The importance of this new dimension is based on the fact that as a subject of international law, the Republic of Armenia is in full power and has all legal rights to pursue the implementation of the legal instruments and to insist on the fulfillment of international obligations assumed by the Turkish state as a legal predecessor of Turkish Republic. Although President Wilson's arbitration decision was not implemented, it is regarded as one of the most significant analysis of the various factors that have to be taken into account in the determination of international boundaries. It is true that international law by itself will not be able to bring about a solution for the Armenian-Turkish confrontation. Nonetheless, there's no doubt that international law is the only way to bring about a just and peaceful resolution, thus a durable and permanent solution. Այժմ խոսք ենք տալիս Արման Անտանյանին, որ ունի հայտարարություն։ Բարև հայ ժողովուրդ։ Հայազ ողջույն։ Մենք այստեղ ենք, բայց ոչ տանը։ Մենք աշխատում ենք եւ քնած չենք։ Մենք միասնական ենք եւ պարակված չենք։ Թուրքը արդեն մտել է մեր տուն։ Արդեն համարում են մարշած Արցախը, աչք են դրել Զանգեզուրի վրա, Սյունիքի վրա։ Արկերի որոցությունը լսվում է արդեն Կապանում եւ Սիսիանում։ Եվ այս պահին չեն կարող լինել կուսակցական դրոշներ, չեն կարող լինել սպիտակ ու սև նախկին ու ներկա եւ այլն։ Մեզ պետք է միանալ։ Մենք ունենք մի դրոշ։ Դա այս եռագույնն է եւ մեր բարեկամների դրոշները։ Շնորհակալություն Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Ֆրանսիային, Իրանին եւ մյուսներին Եվրոմիությանը։ Շնորհակալություն Վուդրո Վիլսոնին այս քարտեզի համար, շնորհակալություն Արա Պապյանին այս քարտեզի մասին մեզ տեղեկացնելու համար։ Մեզ պետք չեն կեղծ դաշնակիցներ, ովքեր մեզ երբեք չեն օգնում։ Մեզ պետք չեն կեղծ դաշնակիցներ, որոնք այդքան շատ թուրքեր են սիրում։ Ժողովուրդ, մենք ունենք նաև լավ լուրեր տեղից Սյունիքի շրջանից, Սյունիքի մարզից։ Ես կոնտակտ ունեմ Սյունիքի մարզի մեր ակտիվիստների հետ, որոնք այսօր ինձ տեղեկացրեցին, որ Սյունիքի ամբողջ ժողովուրդը հաստատակամ է մնալու իր տներում, ոչ ոք չի լքելու իր հայրենի հողը։ Եվ մենք այստեղ պետք է սատարենք Սյունիքի, Արցախի մյուս, Վայոց ձորի եւ մյուս մեր սահմանապահ շրջանների բնակիչներին, մեր սահմանում կանգնած զինվորին, մեր քույրերին ու եղբայրներին։ Մենք ունենք դաշնակիցներ, մենք մենակ չենք։ Ժողովուրդ, մեր ձայնը պետք է լսվի շատ բարձր։ Սյունիքի, Արցախի եւ սահմանապահ մեր շրջանների բնակիչները պետք է լսեն մեր սատարման խոսքը։ Եվ այսպես որպեսզի հայթաթ չկրկնեմ Սյունիք, Արցախ, վանկարկում ենք Հայաստան, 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 Հայաստան։ Այլևս անհնար է տանը նստել։ Այլևս տանը կամպյուտերի դիմաց նստելով պայքար մղել անիմաստ է։ Դուրս եկեք փողոց։ Ես կոչ եմ անում երիտասարդներին, ես կոչ եմ անում մտավորականությանը։ Ասեք ձեր ձայնը։ Եթե դուք համաձայն չեք ազգային ժողովրդավարական բևեռին, ամեն դեպքում ոտքի կանգնեք, միացեք մեր ժողովրդին, միացեք մեր երկրի անվտանգությանը։ Ես ինքս քաղաքական գործիչ չեմ,
Բայց ինչու եմ միացել ազգային ժողովրդավարական բևեռին, որովհետև կիսում եմ գաղափարները, որովհետև միակն է, որը վերկուսակցական է, որը առաջ է տանում ազգային երկրի գաղափարը, որի ղեկավարները մտավորականներ են, քաղաքական գործիչներ, որի ղեկավարները պատմաբաններ են եւ դիվանագետներ։ Այնպես որ ժողովուրդ, հիմա ժամն է դուրս գալու, չկան անտարբերներ, տանը նստածները արդեն հավասարազոր է դավաճանության։ Վեր կացեք, ասեք ձեր խոսքը, այս պահին ազգային ժողովրդավարական բևեռն է միակ այն ուժը, որը մեզ առաջ է տանում, որը տանում է դեպի ազգային պետություն, որը կաշառված չէ, որի հենարանը մեր ժողովուրդն է, այնպես որ Հայաստան, Հայաստան, շնորհակալություն։ Ժորժ ջան, մի լավ լուր ասեմ ձեզ, այսօր Վրաստանի վարչապետը պաշտոնապես հայտարարեց, որ նա չի միանում 3+3-ին։ Երկրորդ լավ լուրը, վերջապես Մինսկի համանախագահների խումբը ստիպեց Ալիևին եւ մեր ճիվաղին հանդիպել Բրյուսելում, ինչը նշանակում է, որ Ռուսաստանը ստանում է 3 մատի կոմբինացիա։ Բայց սա չպետք է մեզ հանգիստ պահի, որովհետև մենք գիտենք ինչպես 100 տարի առաջ, այնպես էլ հիմա արևմուտքը ջանք է թափում մեր իշխանությունը պահպանելու համար, բայց կրկին 100 տարի առաջվա պես Թուրքը այսօր զենքսինամթերք է կուտակել Նախիջևանում և պատրաստվում է օդից կախված լուրերից 24-ից 26-ը լայնածավալ, լայնամասշտաբ հարձակում կատարել։ Եվ այո, այսօր Սյունիքում ձևավորվել է ինքնապաշտպանության խորհուրդ, որը կոչ է արել դնել բոլոր կուսակցական դրոշները վայր և համախմբվել ազգային գաղափարի շուրջ։ Սյունիք, Հայաստան, մենք ձեր հետ ենք։ Միայն և միայն հաղթանակ։ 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 Ժողովուրդ ջան, ես այսօր ճիշտ ասած խորհրդի անդամներից մեկի հետ խոսել եմ եւ ուզում եմ ձեզ պաշտոնապես տեղյակ պահել, որ դավաճանություն է զինվորին ասել չկրակելը։ Դա դավաճանություն է, որովհետեւ մենք պաշտպանում ենք մեր մայրերին, մեր քույրերին, մեր եղբայրներին, մեր սուրբ հողը, որը բիբլիական սուրբ հողն է, որի վրա հայտ է եղել առաջինը, ինչ է նշանակում չկրակել, չկրակեցիք 100 հատ նորից մենք ունենք գերիներ, ըստ Հայաստանի Հանրապետության ասելու, իսկ Ադրբեջանը ժխտում է, և նրանք զոհված են իբր թե չկան, ինչ են արել իրենց, նրանց տարել են, սպանել են, օրգաններն են սկսել են ծախել էսկոմենկոմ, մեր բոլոր գերիների հետ դենց են վարվում, ժողովուրդ ուշքի է պետք գալ, և գերիների հետ ոչ մի գերի չվերադարձվեց, ինչ է նշանակում չկրակել, դու էլ գերի վերցնեիր փոխանակեիր գերիների հետ, փաստորեն լրիվ տարվում է այլ քաղաքականություն, սա կարելի է բնութագրել ոչ այլ ինչ, եթե ոչ դավաճանություն սեփական ազգի նկատմամբ, այսօր էլ են Սյունիքում հասկացել, որ էլ չկա ոչ նախկին, ոչ ներկա, ոչ կուսակցություն, այսօր մեր գոյության հարցն է տրված, վայր դրեք ձեր կուսակցական պատկանելիությունը, հավաքվեք պաշտպանելու ազգային ազատագրական պայքար ենք մղում, սա մեր ազգային ազատագրական վերջին պայքարը պետք է լինի, եթե չմղեցինք, մենք դատապարտված ենք կործանման, հույս ունեմ, որ հայ ժողովուրդը վերակենդանանալու է, այս իրավիճակից էլ ենք դուրս գալու, շնորհիվ մեր միասնության, հավաքվենք ազգային
մտածողությամբ ազգային ժողովրդավարական բևեռի շուրջն էլ չեք հավաքվում, մասնակցեք ազգային ազատագրական պայքարին, թողեք ձեր կուսակցական պատկանելիությունը։ Այսօր մեզ վերջնական ուզում են Հայաստանը ոչնչացնեն որպես սուբյեկտ, նաև դե յուրե, դե ֆակտո մեր ինքնուրույնությունը արդեն չկա, դե յուրե են ուզում մեզ վերացնեն և կիսեն դարձնեն գուբերնիա և վելայետ, թողնելու ենք թե չէ, ոչ ենք ասում դավաճաններին, կեցե Արցախը, կեցե Սյունիքը, կեցե Տավուշը, կեցե բոլոր մեր սահմանամերձ շրջանները, մենք ձեզ հետ ենք ժողովուրդ, ձեզ չհուսահատվեք, ձեր կողքին ենք և այստեղից ամեն ինչ անելու ենք, որ հաղթե հայ ժողովուրդը, աշխարհասփյուռ հայությունը ձեր հետ միասին, ազատ, անկախ Հայաստան, ազատ, անկախ Հայաստան, ազատ, անկախ Հայաստան։ Եվ վերջում ուզում եմ ասել, մեր հաջորդ հանդիպումն է, դեկտեմբերի 2-ին Ֆինիշայում, խնդրում եմ բոլորդ մասնակցեք և խորհրդի անդամների հետ կունենաք հանդիպում և մանրամասն, մանրակրկիտ բացատրություն կունենաք, ինչ է կատարվում այսօր Հայաստանում, ինչ են անում տավադիր ուժերը մեր հանդեպ և ինչ ենք անելու մենք, որ մենք կարողանանք դիմադրել այս ցեղասպանությանը, այս մեր հողերը տիրանալու անհագուրդ թուրք-ադրբեջանական և ռուսական տանդեմի ցանկությանը, ինչպես ենք մենք դիմակայելու։ Ժողովուրդյան շնորհակալություն, ով այսօր մասնակցել էր։ Եվ խնդրում եմ կատարեք նաև ձեր համեստ նվիրատվությունը ազգային ժողովրդավարական բևեռին, ինչքան էլ որ փորձեն Ռուսաստանի կողմից, KGB-ից, լրտեսներից ներկայացնել ազգային ժողովրդավարական բևեռին սորոսական, չգիտես սուտ է, նրանք միայն և միայն սատարում են ժողովուրդը նրանց, ձեր փոքրիկ հանգանակությունները, մեր բոլորի նվիրումը ազգային գաղափարներին, ուստի միք մտածեք, թե մեծ գումարները չունեք, փոքրը հարց չի լուծելու, փոքր, շատ հարցեր կլուծի, ուստի խնդրում եմ ձեր նվիրատվությունը ազգային ժողովրդավարական բևեռին, շնորհակալ եմ անչափ մասնակցության համար։ Բացի դեկտեմբերի 2-ի հավաքից մենք հավելյալ կտեղեկացնենք սոցցանցերով, հեռուստակայաններով, հաջորդ մեր հավաքին, դա չգիտեմ կլինի հյուպատոսարանի առջև թե կրկին այստեղ, հետևեք սոցցանցերին, բևեռի կայքին, հետևեք EMG-ի հեռուստակայանին, հայտարարությունները կլինի այս պահին առաջիկա մոտակա հանդիպումը լինելու է դեկտեմբերի 2-ին։ Եթե իհարկե չլինի ֆորս մաժորային ինչ-որ իրավիճակ կապված այն ինչ-որ ես ասացի, նոյեմբերի 24-ից 26-ը սպասվում է այդպիսի հարձակում, ուստի լինենք զգոն և առաջին իսկ կոչով, եթե հարկավոր լինի, հավաքվենք և ասենք այն ինչ-որ մենք պետք է անենք։ Շնորհակալություն ձեզ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։